Անցած գիշեր Ջոն Բոլթոնին տեղեկացրի, որ Սպիտակ տունն այլևս նրա ծառայությունների կարիքը չունի։ ԱՄՆ նախագահի թվիթին մի քանի ժամ հետո հաջորդեց Ջոն Բոլթոնի արձագանքը։ Ես եմ առաջարկել իմ հրաժարականը Դոնալդ Թրամփին։ Բոլթոնը վստահեցնում է, որ ԱՄՆ ղեկավարն առաջարկել է հետաձգել այս հարցի քննարկումը մինչև հաջորդ օրը։ Թրամփը, սակայն, չսպասելով, սոցցանցերում տեղեկացրել է Բոլթոնին պաշտոնից ազատելու որոշման մասին։ Նա հավելել է, որ հաջորդ շաբաթ կնշանակի ազգային անվտանգության հարցերով նոր խորհրդականին։ Թրամփի որոշմանն անդրադարձել է նաև ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն, նա ակնարկել է Բոլթոնի վարած ինքնուրույն քաղաքականության մասին։ Ես կարծում եմ, որ մեր առաքելությունն է մշտապես ներկայացնել Ամերիկայի քաղաքական աշխատել թիմի հետ անկախ նրանից ով է այդ թիմի գլխին։ Բոլթոնի հետ մենք տարաձայնություններ ունենք տարբեր հարցերի շուրջ։ Միջազգային մամուլը մի շարք հայտնի վերլուծաբաններ եւ քաղաքական գործիչներ ԱՄՆ նախագահի այս անակնկալ որոշումը Թրամփ Բոլթոն տևական ժամանակ շարունակվող անհամաձայնությունների հետ են կապում։ Ազգային անվտանգության հարցերով խորհրդականի եւ Դոնալդ Թրամփի հարաբերությունները ըստ Daily Mail բարբերականի վատթարացել են թալիբներին ընդունելու նախագահի հայտարությունների ֆոնին։ Ըստ բարբերականի, ժամեր առաջ Բոլթոնի տնից դաշնային գործակալները դուրս են բերել վերջինիս պետական սեփականությունը ներառյալ համակարգչային սարքավորումները։ Լրատվամիջոցները հայտնում են, որ Թրամփն ու Բոլթոնը նաև անհամաձայնություններ են ունեցել Իրանի, Հյուսիսային Կորեայի, Ռուսաստանի եւ Վենեսուելային վերաբերող առանցքային հարցերում։ CNN-ը գրում է, որ Սպիտակ տունն ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնականի պաշտոնում դիտարկում է 10 թեկնածություն։ Բոլթոնի հերացմանն արձագանքել է Թեհրանը, Իրանի կառավարության ներկայացուցիչ Ալի Ռաբին նշել է. Բոլթոնն Իրանին սպառնում էր մոտալուտ կործանմամբ. Մենք ամուր կանգնած ենք, իսկ նա հերացավ։ Պեկինը Բոլթոնի հեռանալուց հետո Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության մեջ կառուցողական փոփոխություններ է ակնկալում։ Չինաստանի իշխանությունները հույս են հայտնել, որ այդ պաշտոնը կզբաղեցնի այնպիսի մեկը, որը կառուցողական դեր կխաղա երկու երկրների կապերի ամրապնդման գործում։ Կրեմլն առանց մեկնաբանության է թողել Թրամփի որոշումը Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակն այն հարցին, արդյոք Կրեմլում Բոլթոնի աշխատանքից ազատվելը կապում են ԱՄՆ-ում նոր հետախուզական սկանդալի հետ, պատասխանել է՝ դա ամերիկացիների ներքին գործն է։ Մերի Ներսիսյան, լուրեր։